World Population Review կազմակերպությունը կազմել է հանցավորության մակարդակ երկրների 2023 թվականի աղյուսակը և Հայաստանը հանցավորության ցածր մակարդակով աշխարհում զբաղեցրել է 9-րդ տեղը։ Այսինքն մենք այս քրեա ցին իրավիճակի հետ կապված աշխարհի լավագույն երկրների ցանկում 9-րդ տեղում ենք, եւ ես ուզում եմ ընդգծել, որ իհարկե ոստիկանության աշխատանքի մասին խոսեցի, ուզում եմ ընդգծել եւս մի քանի գործոններ, որոնք ապահովում են այս միջավայրը։ Ուզում եմ հիշեցնել, որ եթե չեմ սխալվում, 2019 թվականին մենք քրեական ենթամշակույթի հետ կապված օրենսդրական փաթեթ ընդունեցինք, որով քրեական աստիճանակարգության մաս լինելը և քրեական աստիճանակարգություն ստանալը համարվեց քրեական հանցագործություն։ Կարծում եմ, մենք այս միջազգային գնահատականով նաև ինչ-որտեղ տեսնում ենք այդ օրենսդրական փոփոխությունների արդյունքները, ուզում եմ հատուկ ընդգծել մեր դատախազության, քնչական մարմինների աշխատանքի արդյունավետությունը և նոր որակը, և ուզում եմ հույս հայտնել, որ առաջիկայում, իհարկե 9-րդ տեղ աշխարհում շատ բարձր ցուցանիշ է, պետք է խոստովանել, բայց մեր պլան մինիմումը հետևյալն է, մենք այս ցուցանիշից պետք է չնահանջենք, բայց մեզ կողմից պետք է նաև մեզ առաջխնդիր դնենք, որպեսզի մենք ավելի լավ տեղեր զբաղեցնենք։ Եվ ուզում եմ իրապա մեր մարմիններին շնորհակալություն հայտնել կատարված աշխատանքի համար, որովհետև նման ցուցանիշները իհարկե երկրներին պատիվ են բերում։